Ապագան նախագծելն այսօրվա ամենակարևոր գործն է ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի 79-րդ նստաշրջանում տեղի ունեցած ապագայի գագաթնաժողովում հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Անցյալում արդեն ոչ մի բան չենք կարող փոխել, այսօրվա մեջ արդեն շատ բան չենք կարող փոխել, որովհետև այսօրն արդեն ինչ-որ չափով անցյալ է, բայց ապագան նախագծելն այսօրվա ամենակարևոր գործն է։ Անարիքների օրակարգը նույնպես հայտնի է։ Խաղաղություն, անվտանգություն, բարեկեցություն, ազատություն, արդարություն, մարդու իրավունքներ, արհեստական ինտելեկտ, կլիմա, բայց կարևոր է այն հայեցակարգը, որ պիտի դնենք ապագայի մեր պատկերացումների հիմքում։ Ըստ վարչապետ Փաշինյանի, կարևորագույն բանը, որ կարող ենք անել ապագայի համար, պոզիտիվ խոսույթներ ձևավորելն է։ Այսօրվա գլոբալ ճգնաժամի պատճառներից մեկն այն է, որ միջազգային հարթակները վաղուց դարձել են փոխադարձ մեղադրանքների, սպառնալիքների, փակուղիների, ճգնաժամերի ազդարարման հարթակ։ Դժվար եմ հիշում միջազգային հարթակներում պոզիտիվ խոսույթ իմ կամ այլ լիդերների անունից, և սրա համար օբյեկտիվ պատճառներ կան։ Պոզիտիվ խոսույթի նյութը քիչ է։ Իսկ գուցե դա նրանից է, որ նախկին մի շրջանում պոզիտիվ խոսույթը քիչ է եղել կամ բացակայել է։ Մենք սովորաբար գալիս ենք ՄԱԿ ազդարարելու, թե ինչքան վատ է լինելու, որովհետև դրա մասին վկայող փաստերը շատ են ու ամենուր, և դրանք տեսնելու համար ջանք առանձնակի պետք չէ գործադրել։ Ջանք պետք է գործադրել լավ ապագայի նախադրյալները տեսնելու և դրանց շուրջ մտածելու համար, որովհետև այն ինչ տեղի է ունենում իրականության մեջ, նախ տեղի է ունենում մեր մտքում։ Ապագայի գագաթնաժողովում Փաշինյանն իր ելույթով հանդես գալն առանձնահատուկ համարեց, քանի որ խորհրդարանական ընտրություններում Հայաստանի Հանրապետության վարչապետի իր ընթացիկ մանդատը ստացել է ապագա կա ապագա կարգախոսի ներքո։ Իմ կուսակցությունը ապագա կա կարգախոսը որդեգրեց այն պայմաններում, երբ թվում էր մեր երկրում ու տարածաշրջանում լավատեսության համար ոչ մի հույս չկա։ Հիմա այդպես է գլոբալ առումով, և ես ուզում եմ ապագայի գագաթնաժողովում հնչեցնել այդ համոզմունքը՝ ապագա կա ու դրանում ունենալ իմ բաժինն ես դրումը։ Ի տարբերություն նախորդ 3 անգամների, ես գլխավոր ասամբլեայի իմ այս տարվա ելույթում ավելի շատ կկենտրոնանամ հնարավորությունների վրա, քան հարևան երկրներին մեղադրելու, և դա դրական մտածելու ու հնարավորությունների մասին խոսելու հնարավորություն կտա։ Այո, առայժմ միայն խոսենք, քանի որ սկզբում էր խոսքը Աստծու հետ էր և խոսքը Աստված էր։ ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի 79-րդ նստաշրջանի ընթացքում կայացած ապագայի գագաթնաժողովին մասնակցել են աշխարհի մի քանի տասնյակ պետությունների նախագահներ և կառավարությունների ղեկավարներ։ Հասմիկ Ֆարեդյան, Արմալուր։